Երեկես գիշերին Արցախի խորհրդարանը հանդես եկավ հայտարարությամբ։ Ազգային ժողովի հերթական քառորդյան սկսած իշխանականներին ընդդիմադիրներն են հիշեցնում Արցախի խորհրդարանի հայտարարության մասին։ Հայկական երկրորդ հանրապետության օրենսդիրն արձանագրել է Հայաստանի վարչապետն իր վերջին ասուլիսին հակապետական հայտարարություններ է արել։ Ուզում եմ դիմել աշխարհասփյուռ հայ ժողովրդին եւ նաեւ միջազգային հանրությանը։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանը չէ։ Նիկոլ Փաշինյանը հայ ժողովրդի անունից Արցախը հանձնելու որևէ իրավունք չունի։ Փաստերով է խոսում Մինասյանը, Հայաստանի անկախության հռչակագրով անընդունելի կհամարվի միջազգային կամ ներպետական ցանկացած փաստաթուղթ, որտեղ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը նշված կլինի Ադրբեջանի կազմում։ Պարոն Սիմոնյան, Հայաստան խմբակցության քարտուղարն առաջարկում է ազգային ժողովի նախագահին արձագանքել Արցախի խորհրդարանի հայտարարությանը, գնահատական տալ, բայց ինչպես դա անի Ալեն Սիմոնյանը, եթե համաձայն է իր քաղաքական առաջնորդի Փաշինյանի հետ։ Նախաձեռնությամբ հանդես գալը որպեսի լսումներ անցկացվի ձեր իրավունքն է, բայց ինչպես բազմից պրակտիկան ցույց է տվել, մեծամասնությունը մշտապես մերժել այդ նախաձեռնությունը։ Կրկնում եմ, ներկայացրեք ձեր նախաձեռնությունը, մենք կքննարկենք։ Եթե ձեզ հետաքրքրում է իմ անձնապես կարծիքը, ես ամբողջությամբ կիսում եմ վարչապետի երեկ հնչեցրած կարծիքները։ Ավելի կարևոր գործ ունեն իշխանականները՝ քննիչների աշխատավարձը բարձրացնել 92%-ով։ Սկսնակ քննիչի աշխատավարձը կազմում է մոտ 300 000 դրամ, հավելումների դեպքում այն կկազմի մոտ 570 000 դրամ։ Ուզում եմ, որ քննիչները չնախընտրեն փաստաբանի աշխատանքը, հանուն շատ փողի, ախր տուն են պահում։ Չեմ ուզում վիրավորել այն ազնիվ քննիչների, որոնք ճկռում են քրեական գործերի տակ, բայց անցնող տարիներին շատ հաճախ քննիչների հետ առարեսվելուց ասում ենք, արա, էս ինչ եք անում, հերիք ա Նիկոլի հանձնարարականով կեղծ քրեական գործեր հարուցեք, ասում են, դե տուն ենք պահում։ Ստացվում է, տուն չի պահում սահմանին կանգնած զինվորականը, որի աշխատավարձը բարձրացնելու համար պայման է դնում իշխանությունը, ատեստավորվել, 3000 հարցի պատասխանել։ Իսկ քննիչը կստանա բարձր աշխատավարձ առանց հարցուփորձի, առանց ատեստավորման։ Քաղաքական պատվեր կատարող քննիչներին են խրախուսում նրանց, ովքեր չեն վարանի մեղադրանք առաջադրել անգամ հերոսի մորը։ Ինչպես օրինակ Ժորա Մարտիրոսյանի մոր Գայանե Հակոբյանի պարագայում եղավ, ընդգծում է Մանուկյանը։ Տուն պահողները, քաղաքական պատվեր կատարողները, որ այսօր աշխատավարձ բարձրացնելու ակնկալիք ունեն, թող իմանան, այս իշխանության քայլերի արդյունքում վաղը մի օր Թուրքի տուն են պահելու, բայց հավաքարարի դեպքում։ Հայաստան խմբակցության ներկայացուցիչները հայտարարում են, անելու են ամեն ինչ, որ օր առաջ իշխանազրկվի հայրենիքը հանձնող իշխանությունը, իսկ իշխանականների տրամադրությունը միևնույնն է, չի փոխվում։ Քննարկում են կառավարության կողմից ներկայացված պետական արարողակարգի մասին օրենքում։ Պետական արարողակարգի մասին օրենքում փոփոխություն անելու հարցն է անգամ Արցախի հարցից կարևոր։ Արփիս Քեսյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։